օլիգարխին ինչու են ներգրավում ցուցակում, որ իր փողը ներդնի իրենց համար, լուծումը փողովա։ Փողովա, փողա։ Դա մեծ փողերա իրանից։ Ահա, որտեղից են լինել այդ մեծ փողերը։ Հայաստանում մեծ փողեր են մսխվել միշտ։ Մենք կգանք, կունենանք անկախ դատական համակարգ։ Ժողովուրդ դուք եկել էիք, դուք 20 տարիքայիք։ Այն հնուց եկած են, որ ոչ մի բան չնախաձեռնեք, հանգիստ մնացեք, ձեն մի անեք, ման, այս է իրանց մոտեցումները։ Այնպես չէ, Ադրբեջանի բանը, աչքերը սիրուն է, միջազգային հարցում, ուժեղ դիվանագիտություն ունի։ Մի շաբաթվա մեջ, ես կթարմացնեմ ամբողջ արտգործնախարարությունը։ Հիմա Արցախում քանի 1000 քառակուսի կիլոմետր է մնացել։ 3000։ Այդ 3000 քանի քառակուսի կիլոմետրում անկախության ճանաչումա լինելու։ Ասել, որ անձնական կապերով հնարավոր է ռազմագերի բերել եւ չբերել, դա աբսուրդ է։ Պետական իշխանության գործ է դա։ Ես պատրաստ եմ ամեն օր օգնել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ամեն օր։ Արտգործնախարար։ Չի ընդունում։ Ամեն օր պատրաստ եմ գնամ, ինչով ուզում է ես իրան օգնեմ։ Կրվել, սպանել, կրակել, տանկ վարել, չգիտեմ, մինամյոտից կրակել, այսինքն այդ մարդու մասնագիտությունն է լինելու։ Պատկերացեք մի հատ ինչ որ սենյակ, այս սենյակի նման։ Համակարգչի դիմաց նստած մի շատ գեղեցիկ տեսքին դրոնը ինչ որտեղից բարձրացնում է վերև, անօթաչու թրջող սարքերով գնում է եւ մարտական խնդիր է կատարում։ Ես ես ասեմ, շատ ավելի լավ կկատարի, քան տղամարդը։ Տանդանի Քոչյանի կարիերայի հիմքում է կանած այդ թուղթը։ Մի հատ թուղթ այն ժամանակ կարողացել բնի չճարի, հա, որով որ ասել է, հա, գախնի ես հրամանը կա։ Եվ այդ թղթով հաստավակումով այնքան այդ խոսած եկա մտավ ԿՊ-ի մեջ։ Ուզում եմ ծիծաղեմ, գիտեք ինչ։ Եկ ինչու։ Հնարավոր է ասել որևէ լավ բան, որը արել է Նիկոլ Փաշինյանը։ Այո, շատ լավ բաներ կան արել։ Օրինակ, կենցաղային մակարդակում կոռուպցիան բավականին նվազել է։ Նիկոլ Փաշինյանին տվել են 88 մանդատ։ Եթե գոհ են, թող հիմա տան 170։ Եթե դժգոհ են, հիասթափվել են։ Եթե հիասթափված ձայները չի գնում նախին։ Շողձեր։